Գավառի պետական համալսարանը բարի երթ մաղթեց շրջանավարտների 22-րդ սերնդին։ Արդեն հաստատված ավանդույթի համաձայն հուլիսի 5-ին Հայաստանի Հանրապետության սահմանադրության օրը տեղի ունեցավ շրջանավարտների դիպլոմների հանձնման արարողությունը։ Միջոցառմանը ներկա էին Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Թագուհի Թովմասյանը, վիրահայոց թեմի առաջնորդ Տեր Կիրակոս Վարդապետ Դավթյանը, Գեղարքունյաց թեմի Գավառ քաղաքի Սուրբ Աստվածածին եկեղեցու քահանա Տեր Գնել Մարտիրոսյանը, Գեղամաշխարհ թերթի գլխավոր խմբագիր Խոսրով Խալղաթյանը, Գավառ քաղաքի ավականու անդամ Գրիգոր Դաշտոյանը, Գավառի պետական համալսարանի գործընկեր Բուհի, Իսպանիայի Ալմերիայի համալսարանի պատվիրակները, շրջանավարտների ծնողներն ու հարազատները։ Դիպլոմների հանձնման հանդիսավոր արարողությունը բացվեց Տեր Կիրակոս Վարդապետ Դավթյանի օրհնանքի խոսքով։ Սահմանադրությունն է նաև, որը որ յուրաքանչյուրիս մտքի մեջ բերում է այն գիտակցությունը, որ ամեն ինչը ունի չափ և սահման, որ մենք որպես ազգ ձևավորվել ենք մեր ավանդությունների, մեր բարքերի հիման վրա, և այսօր յուրաքանչյուրս որպես անձ, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի պետք է այդ ամենը պաշտպանենք և պահենք և գուրգուրենք։ Սակայն այսօր առավել ուզում եմ շնորհավորել շրջանավարտներին, այն ուսանողներին, ովքեր որ այսօր ստանալու են վկայականները, որովհետև այսօրվա օրը իրենց համար նշանավորվում է մեկ այլ ձևով։ Իրենք սահմանադրության օրը մշտապես քիշեն որպես օր, երբ որ իրենք ավարտելով համալսարանը մտան կյանքի մեծ համալսարան։ Շրջանավարտներին, նրանց ծնողներին և արարողության մյուս մասնակիցներին օրվա արդիվ շնորհավորեց Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Թագուհի Թովմասյանը։ Նա Բուհի մագիստրատուրայի գերազանցիկ շրջանավարտներին հանձնեց դիպլոմները և կոչ արեց երազանքները դարձնել նպատակ և ընդանալ դրանց իրականացման ճանապարով։ Ես շնորհավորում եմ բոլոր շրջանավարտներին, ես ցանկանում եմ, որ իրական կյանքում նրանց ստանան մշտապես կարևորներ, և կարողանան իսկապես այնպիսի ունենալ իրենց աճը, որ հիմա այստեղ ստաց կամ ուսանելու տարիներին նկատել, որ անհնար է։ Ստանալով մագիստրոսի գիտակրթական աստիճան, երդվում եմ բարձր պահել իմ հարազատ Բուհի պատիվը, մեծ սիրով ու նվիրվածությամբ աշխատել նախընտրած մասնագիտությամբ հանուն մեր երկրի զարգացման ու առաջընթացի, լինել բարի ու մարդասեր, եռանդուն ու նախաձեռնող, կատարել Հայաստանի Հանրապետության օրենքների ու բարոյական նորմերի պահանջները, լինել օրինակելի, ազնիվ ու սկզբունքային, երդվում եմ լինել հայ ժողովրդի ազգային արժեքների կրողն ու պահպանողը, երդվում եմ, երդվում եմ, երդվում եմ։ Բուհի արկա և հերակա ուսուցման ֆակուլտետների շրջանավարտներին մագիստրոսի և բակալավրի դիպլոմներ շնորհեցին Գավառի պետական համալսարանի վարչական և պրոֆեսորադասախոսական անձնակազմի անդամները։ Կյանքի բոլոր խաչուղիներում, բոլոր իրավիճակներում եղեք ազնիվ, միշտ եղեք ազնվության, ճշմարտության մարտիկ, հիշեք, որ դուք պիտի ծառայեք ժողովրդին, հայրենիքին, միշտ պահապանը լինեք ազգային արժեքների և երբեք չդադարեք սովորել, մշտապես սովորեք, եղեք առողջ, հաջողակ ու երջանիկ։
այսօրը հիշարժան է իր խորհրդով ու հանդիսավորությամբ, քանի որ մի կողմից սահմանադրության օրն է, իսկ օրինապահ քաղաքացին յուրաքանչյուր երկրի ամրության հիմքն է, իսկ գրագետ և կրթված մարդը ցանկացած երկրի ամենաթանկ կապիտալը։ Գավառի պետական համալսարանի շրջանավարտներին շնորհավորեցին և բարի ընթացք մաղթեցին նաև Իսպանիայի Ալմերիայի համալսարանի պատվիրակները, որվան առավել տոնական երանգներ հաղորդեցին Գավառի արվեստի դպրոցի սաների երաժշտական կատարումները։